Ինչն է ստարտափը հաջողության հասցնում եւ ինչպես են դառնում հաջորդ յունիկորնը։ Ստարտափը նորարար երիտասարդ ընկերություն է, ուղղված ընդհանրի լուծման կամ փոփոխություն բերելու։ Ստարտափի հիմնական չափորոշիչներն են մասշտաբային բիզնես մոդել, եզակի արժեքային առաջարկ եւ իհարկե տեխնոլոգիական լուծումներ։ Ինչպես ցանկացած ընկերությունում, այստեղ եւս ֆինանսավորումը հիմնակարային է։ Ունենք ստարտափների ֆինանսավորման մի քանի ձև։ Ինքնաֆինանսավորում, երբ հիմնադիրները ներդնում են իրենց սեփական միջոցները։ Անհատ ներդրողներ, այսինքն վաղ փուլում ներդրում անող անհատներ։ Վենչուրային կապիտալ կազմակերպություններ, որոնք ներդնում են էական գումարներ բաժնամասի դիմաց։ Հանրային ֆինանսավորում, երբ հանրությունը աջակցում է նախագծին հատուկ հարթակների միջոցով։ Առասպելական կերպարները ստարտափներում ունեն հետևյալ նշանակությունը։ Միաեղջյուրներ, ընկերություններ, որոնց արժեքը գերազանցում է 1 միլիարդ դոլարը։ Ընկերությունների շարքում են Huntress, 11 Labs, Canva եւ այլն։ Դեկակորներ, արժեն ավելի քան 10 միլիարդ դոլար։ 2024 թվականի դեկակորների շարքում են SpaceX, Stripe, Epic Games, OpenAI, Miro եւ այլն։ Հեկտոկորներ, բացառիկ ընկերություններ, որոնց արժեքը գերազանցում է 100 միլիարդ դոլարը։ Այս ընկերությունների օրինակներն են Amazon, Facebook, Apple եւ այլն։ Իսկ միգուցե դու ես հաջորդ յունիկորնի հեղինակը։ Magnus-ը Մռակայի հավաքագրման գործակալություն է, տարիներ շարունակ ներդրում ունենալով լոկալ եւ միջազգային ստարտափների զարգացման հարցում։ Ինչ կստանաք մեզ այդ համագործակցության արդյունքում։ Բաց հաստիկների համալերում ներգրավելով ոլորտի լավագույններին։ Այստեղ մեր գործընկերներն են Vadatech, Software, Easy the Mark, Podcastle, Relax Holiday Homes, Tumo, ISTC, Ostia, Excelicon եւ շատ այլ հրաշալի անուններ։ ՄՌԿ գործընթացների ներդնում, բարելավում, նպաստելով արդյունավետ, մոտիվացված եւ լոյալ անձնակազմի կառուցմանը։ UAT, Digilight, Bacon Product, Softland, Munich Ventures, Skill մեզ արդեն վստահել են այս հարցում։ HR Edu Hub, Vega, ID Bank, Archin Bank, Onyx, Instigate, Amio Bank եւ մի շարք այլ ընկերությունների, ինչպես նաեւ անհատների համար HR Edu Hub-ը ուսուցման եւ զարգացման վստահելի հարթակ է։ Այս ամենը իհարկե կլիներ անիրական, եթե աշխատանքի եւ մոտեցումների հիմքում չլինեին ընկերության հիմնարար արժեքները. թափանցիկություն, հոգատարություն, էթիկական մոտեցում ամեն ինչու։ Magnus-ի հաջողությունները, սակայն, ավելի լայն են եւ բազմապրոֆիլ։ Մասնագիտացում տարբեր ոլորտներում 85% ՏՏ, 15% ֆինանսներ, առողջապահություն, արտադրություն, շինարարություն, մարածախ առևտուր եւ այլն։ 30,000 եւ ավել տաղանդների տվյալների բազա։ 111 եւ ավել կարիերայի փոփոխություն սկսած 2019 թվականից։ 90% աշխատանքի առաջարկի ընդունման ցուցանիշ։ Որսաշրջանի հաջողում աշխատանքի ընդունած տեխնացուների 97%-ի մոտ։ Վստահված 100 եւ ավել գող գործընկեր տարբեր երկրներից, ինչպիսիք են ԱՄՆ, Լատինական Ամերիկա, Ուկրաինա, Իրաք, Դուբայ, Ռուսաստան, Հայաստան, Վրաստան, Մոլդովա եւ եվրոպական երկրների հարկե աշխատանքի ընդունման միջին ժամանակահատված տեխնիկական հաստիկների դեպքում ընդամենը 17 օր, իսկ ոչ տեխնիկական հաստիկների դեպքում ընդամենը 13 օր։ Հեղինակային 12 եւ ավել հոդված մեդիում հարթակում։ Ներկայացված 20 եւ ավել կրթական EduTalk եւ Noble Podcast YouTube-ում։ Տեխնիկական եւ բիզնես փորձագիտություն հավաքագրման թիմում։ Բոլորը մեկում մոտեցում, ներառելով ՄՌԿ եւ հավաքագրման ծառայություններ։ HR Edu Hub 26 ծավալուն դասընթացներ HRM from A to Z, Recruitment from A to Z եւ HR Pro 7 ինտենսիվ ըմբտությունների զարգացման workshop-եր Sourcing Coding, Data Driven HR, Interviewing for Success, Reach Out Letters Network 400 շրջանավարտներ սկսած 2019 թվականից 20% աշխատանքի ընդունման ցուցանիշ մեր դասընթացներից հետո